Սեպտեմբերի 20-ը տարվա 263-րդ օրն է։ 1910 թվականի սեպտեմբերի 20-ին ծնվել է հայ արձակագիր Քրիստաֆոր Թափալյանցը։ 1918 թվականին մահացել է հայ քաղաքական գործիչ Ստեփան Շահումյանը։ 34 թվականին այսօրն է ծնվել նաև իտալացի դերասանուհի Սոֆի Լորենը։ Հազարինար 46-թվականի սեպտեմբերի 20-ից հոկտեմբերի 5-ը անց է կացվել Կանի առաջին կինոփառատոնը։ 1982 թվականին Միացյալ Նահանգների նախագահ Ռոնալդ Ռեգանը հայտարարեց, որ Միացյալ Նահանգները Ֆրանսիան և Իտալիան պատրաստում են խաղապահ զորքեր ուղարկել Բեյրութ։ 1884 թվականին Սան Ֆրանցիսկոյում ձևավորվեց հավասար իրավունքների կուսակցությունը։ 1988 թվականի այսօրը տեղի ունեցել Միացյալ Ազգերի Կազմակերպության 43-րդ գլխավոր ասամբլեան։ Այսօր Վենեսուելայում, Պերուում և Ուրուգվայում նշվում է խոսքի ազատ արտահայտման օրը, Հարավային Կորեայում երախտագիտության օրը, Հարավային Օսիայում անկախության օրը, Թայլանդում երիտասարդության, իսկ Ճապոնիայում օդի տոնը։